թոքի քաղցկեղ, ամբողջ աշխարհում քաղցկեղից մահացության գլխավոր պատճառը, որի առաջին ախտանշանները սովորաբարի հայտ են գալիս, երբ հիվանդությունը արդեն զարգացած է, հաս, որը չի անցնում, երբեմն այրան փոքր քանակությամբ ուղեկցվող, շնչարգելություն և հեվոց, կրծքավանդակի ցավ, քաշի կորուստ, ոսկրային ցավ, ահա այն ախտանշանները, որոնք շատ հաճախ հիվանդության արդեն ոչ վաղ փուլում կարող են ի հայտ գալ։ Ովքեր են թոքի քաղցկեղով առերեսվելու մեծ հավանականությամբ ռիսկի գոտում գտնվող անձիկ, ինչ առանձնահատկություններ են բնորոշ առաջին հայացքից որպես դատավճիռ հնչող պաթոլոգիային, և թե ինչու է թոքի քաղցկեղից ձերբազատվելու ժամանակակից բուժման բանալին գտնվում հենց աստղիկ բժշկական կենտրոնում, բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում ներկայացրել է աստղիկ բժշկական կենտրոնի կրթքային վիրաբույժ Սերգեյ Մատիկյանը, նախ ներկայացնելով պաթոլոգիայի առանձնահատկությունները։ Նախ շնորհակալություն հրավերի համար։ Թոքի քաղցկեղ, թոքի քաղցկեղ թեման այսօր աշխարհում շատ ակտուալ, շատ տարածված հարց է։ Ինքը իրանից ներկայացնում է ասենց հավաքական հասկացություն, որովհետև թոքի քաղցկեղ տերմինի մեջ ներառված են թե տեսակով, թե իրանց կլինիկական ընթացքով, թե առաջացման պատճառներով մի քանի չարորակ նորագույնությունների խումբ, որոնք առաջանում են թոքերի, բրոնխների, բրոնխիոլների, նաև թոքային ալվեոլների, ծածկոտային էպիթելիից, կեղզային բջիջներից և տարբերվում են իրենց հյուսվածաբանական տեսակով։ Այսօր թոքի քաղցկեղը աշխարհում համարվում է առավել հաճախ հանդիպող չարորակ նորագույնությունը, հատկապես տղամարդկանց մոտ, նաև բոլոր օնկոլոգիական մահերի առավել մեծ տոկոս կազմող խնդիրն է։ Ամբողջ աշխարհում, օրինակ, ստատիստիկ որպես տվյալ, հա, ամբողջ աշխարհում դիտվում է, հայտնաբերվում է առաջնակի 2.5 միլիոն դեպք տարեկան, որից 1.8 միլիոն մահկանացվում ամբողջ աշխարհում տարեկան։ Պատկերացնում եք, չէ՞, ինչ ինքը մեծ թիվ է։ Դոկտոր, իսկ ինչով է պայմանավորված թոքի քաղցկեղի այդքան ահռելի տարածվածությունը և շատ դեպքերում մահվան ելքով դեպքերը, ինչպես դուք ձեր զրույցի սկզբում նշեցիք։ Շնորհակալություն։ Նախ թոքի քաղցկեղի առաջացման պատճառներից կուզենայի խոսենք, որովհետև իրանք իրականում մեկը երկուսը չեն, շատ են առաջացման պատճառները, նաև դա կարող է լինել շրջական միջավայրի ախտոտվածությունը, դա մարդկանց մոտ հատկապես վնասակար սովորությունները, առհասարակ ծխելը, նաև գենետիկ ֆակտորները կարող են լինել, ինչպես նաև տարբեր տեղերում արտադրական շրջական միջավայրը ախտոտող ֆակտորները, նաև այդ ռիսկի, հա, ասենց ասենք, ռիսկի գործոնները, հա, այդ ռիսկի գործոնները, որպես կանոն, իրանք մենք կարող ենք, բաժանել երկու խմբի, որպես կառավարելի գործոններ և չկառավարելի գործոններ, չկառավարող գործոններ։ Կառավարելի գործոններից, օրինակ, դա կարող է լինել, հա, ծխելը, վնասակար սովորությունները ընդհանրապես, տարբեր նյութերի հետ շփվելը, իսկ չկառավարող գործոններից, օրինակ, գենետիկ ֆակտորը։ Գենետիկ ֆակտորը ինքնին մեծ նշանակություն ունի թոքի քաղցկեղի առաջացման որպես առաջացման մեջ, որովհետև հաստատված փաստ է, որ գենետիկ ֆակտորը մոտավորապես կազմում է 8-10% բոլոր թոքի քաղցկեղի առաջացման ընդհանուր տվի մեջ։ Դոկտոր, առհասարակ նշում են, որ թոքի քաղցկեղը ունի բավականին գաղտնի փուլ, զարգացման գաղտնի փուլ, և արդյոք սա ևս նպաստում է, որ այն վստահության ուշ է ախտորոշվում և տարածվածությունն էլ արդեն կանխարգելել բավականին դժվարանում է։ Նախ նշենք, որ թոքի քաղցկեղը որպես այդպիսին, հա, ինքը սպեցիֆիկ ինչ-որ մի հատ գանգատ չունի, որպեսզի մարդիկ իմանան, որ հենց դա թոքի քաղցկեղի գանգատն է և ժամանակին դիմեն բժշկի։ Որպես կանոն թոքի քաղցկեղը ինքը երկար ժամանակ, հա, լինում է անսիմպտոմ, և սիմպտոմները շատ հաճախ առաջանում են այն ժամանակ, երբ որ արդեն ինքը սկզբնական փուլում չէ։ Հենց նաև դրանով է պայմանավորված, որ ամբողջ աշխարհում, հա, թոքի քաղցկեղի դեպքերի մեծ ամասնությունը, նու գոնե կեսից ավելին, արդեն հայտնաբերվում են ոչ վաղ փուլերում, հա, այսինքն արդեն այն փուլերում, երբ որ կան մետաստազներ, հա, որը ինքնին արդեն դժվարացնում է
համ բուժումը, համ էլ ապրելությունը, որովհետև օրինակի համար, եթե վաղ փուլերում հայտնաբերվելու դեպքում բուժման պարագայում քաղցկեղի ապրելությունը, հա, հասնում է 90% եւ նույնիսկ ավել, ապա ավելի ուշացած փուլերում ապրելությունը շատ ցածր է եւ էականորեն զիջում է 10%, 15%։ Իսկ թոքի քաղցկեղը բոլոր քաղցկեղների մեջ ինքը նաև ավելի ագրեսիվներից է, քանի որ ինքը իհարկե տալիս է նաև մետաստազներ, ինչպես թոքերում, այնպես էլ թոքերից դուրս, պրակտիկորեն բոլոր օրգաններում։ Նո, իհարկե կան ավելի, ու սենց ասած, սիրված օրգաններ, բայց պրակտիկորեն բոլոր օրգաններում կարող են լինել մետաստազներ։ Դա թոքի քաղցկեղի, ինչպես նաև շատ ու շատ ուրուսների տարածման ճանապարհներից մեկն է։ Դոկտոր, դուք նշեցիք, որ սկզբնական փուլում քաղցկեղի ինքնին ասիմպտոմ է դրսևորվում, եւ ինչ ախտանշաններով է արդեն ոչ վաղ փուլում ինքնադրսևորվում քաղցկեղը, ինչպես կարող ենք, այսպես ասած, հասկանալ, որ բժիշկը բնականաբար հասկանալ, որ գործ ունենք ոչ թե թոքաբորբի կամ այլ թոքային խնդրի, այլ կոնկրետ թոքային քաղցկեղի հետ։ Արդեն նշեցի, որ թոքի քաղցկեղը ինքը չունի սպეციფიկ ինչ-որ սիմպտոմ, բայց կան որոշակի ախտանշաններ, օրինակի համար դեպքերի մոտավորապես 70%-ում մարդիկ ունենում են հազ։ Հազը կարող է լինել չորթ, կարող է լինել խորխով, հա, ինքը տևական է լինում, բայց ինչու՞մն է խնդիրը, հազ շատ մարդիկ, օրինակ, հազը կապում են առօրյա ինչ-որ մրսածության հետ, ինչ-որ վիրուսային ինֆեկցիաների հետ, ու տարբեր ոչ ինչ-որ էական, հա, խնդիրների հետ, եւ շատ հաճախ չեն դիմում բժշկի, կամ նույնիսկ բժշկի դիմելուց հետո adekvat հետազոտություններ չի կատարվում, հա, որպեսզի հայտնաբերվի խնդիրը։ Պատճառը նաեւ սիմպտոմներից կարող է լինել հանդիպող, հա, ծանրաբեռնվածությունների ժամանակ հեվոցը, նաև որոշ դեպքերում արյունախոհում կարող է դիտվել, ինչպես նաև քաշի, կորուստը, ախորժակի անկոմը, այսինքն արդեն ընդհանուր 4 սիմպտոմներ, որոնք կարող են հուշել ինչպես թոքի քաղցկեղը, այնպես էլ ուրիշ չարորակ գոյությունների առաջացման մասին օրգանիզմում։ Նաև հայտնաբերելության առումով, հա, մենք այն ժամանակ, երբ որ արդեն ունենք սիմպտոմներ, հա, երբ որ քաղցկեղը հայտնաբերվում արդեն սիմպտոմների պարագայում, շատ հաճախ արդեն ունենում ենք այն փուլը, որը արդեն ինքը սկզբնական չի համարվում, եւ թե բուժման արդյունավետությունը, եւ թե տևականությունը ու նաեւ ծախսատարությունը ինչու՞ չէ, հա, դառնում է ավելի վատ եւ ակաս էֆեկտիվ։ Դոկտոր, դուք նշեցիք, որ նաև արտահայտվում է հազով, այդ հազը տևական բնույթ է գրում, թե պարբերական, ինչ-որ որոշակի, ինչպես կարող ենք այդ հազը տարբերել, օրինակ, մրսածության կամ սովորական թոքաբորբի հազից, կամ կոնկրետ ինչ-որ առանձնահատկություններ։ Իրականում առանձնահատկություններ չկան, ուղղակի այստեղ կարևոր է, հա, ուշադրություն դարձնել գանգատի տևականությանը։ Նաև շատ հաճախ լինում է, որ մարդիկ հետազոտվում են, հա, մեկ այլ խնդրի համար, եւ իրականում պարզվում է, որ ունեն մեկ այլ ուրիշ խնդիր, օրինակ թոքի նորագույնություն, որը նու կարելի է նաեւ համարել, որ որոշ դեպքում նաեւ պատական է, պատավոր է հայտնաբերվում, հա, ոչ չենք ենթադրում, որ հնարավոր է լինի, բայց պատական է, որպես հայտնաբերում ենք, օրինակի համար նման տիպ դեպքերի քանակը շատ էր COVID-19-ի պանդեմիայի ժամանակ, եւ մենք ստիպված էինք լինում թոքաբորբը ախտորոշելու համար, վիրուսային թոքաբորբը ախտորոշելու համար անել կատե հետազոտություններ թոքերի, եւ ունեցանք շատ դեպքեր, երբ որ համ վաղ փուլում, համ արդեն տարածված փուլերում լրիվ պատահական, հա, հայտնաբերեցինք թոքերի ուռուցքներ, ու նաեւ այդ այն պարագայում, երբ որ եթե օրինակի համար մարդ չանեինք այդ հետազոտությունները, այդ հիվանդությունները կհայտնաբերվեին ավելի ուշացած փուլերում, եւ նաեւ այն մարդիկ, որ տվյալ պահին, հա, ստացան իրենց բուժումը վիրատական կամ արդեն ախտորոշվեց որպես ուռուցք, հետո կհայտնաբերվեին ավելի ուշացած փուլերում, եւ
պակաս էֆեկտիվ կներ մեր բոլոր գործողությունները։ Անդառնանք առանձին բուժման մեթոդներին, դոկտոր։ Ներկայանում աշխարհում ընդունված գործելակերպը թիմային մոտեցումը թոքի եւ ընդհանրապես ռուսների բուժման պլանավորման համար։ Ինչա դա ենթադրում, այսինքն բոլոր հաղսկեղ հայտնաբերված պացիենտները զննվում են, նաև քննարկվում են ընդհանուր թիմի կողմից և կայացվում է ընդհանուր որոշում։ Ինչում է դրա առավելությունը։ Առավելությունը այն է, ու նախ թիմի մեջ ասեմ, որ մտնում են տարբեր մասնագետներ, հա, մտնում է ուրուսկաբան, մտնում է վիրաբույժ, մտնում է ճարագայթաբան, մտնում է նաև հուսվածկաբան, նաև կարող են ըստ անհրաժեշտության մտնել տարբեր մասնագետներ, և երբ որ որոշումը կայացվում է ոչ թե մեկ անհատի, այլ թիմի կողմից, այսինքն բուժումը պլանավորվելիս հավանական սխալների տոկոսը էականորեն ավելի պակասում է։ Նաև այդ կոչվում է մուլտիդիսցիպլինար մոտեցում, ներկապահին մենք ևս նման մոտեցում ենք ցույց տալիս ռուսկով հիվանդների, տոկիկ հասկերով հիվանդների բուժումը պլանավորելիս։ Առանցքային նշանակություն ունի հիվանդության փուլը, որովհետև վաղ փուլերում շատ հաճախ վիրահատությունը կարող է լինել թոքի քաղցկեղի հիմնական, միակ ու նաև վերջնական բուժումը։ Երբ արդեն քաղցկեղը գտնվում է ոչ սկզբնական փուլում, արդեն ունենք մետաստազներ, ունենք քաղցկեղի տվանքով տարբեր խնդիրներ, արդեն տարբեր բուժման, տարբեր մոտեցումները կարող են հերթականությամբ կիրառվել, լրացնելով միմյանց։ Սակայն էլի կրկնեմ, որ նման դեպքերում էֆեկտիվությունը շատ ավելի ցածր է, քան սկզբնական փուլերում, երբ որ կատարվում է վիրահատություն և ինքը արդեն կարող է լինել վերջնական բուժում։ Դրա համար էլ կներեք այն կարծիքը մեր բնակության մոտ, որ երբ որ հայտնաբերվում է քաղցկեղ, դա ճակատագիր է, դա վերջ, արդեն աշխարհի վերջն է, ոչ մի բան հնարավոր չի անել, ոչ, այսօր աշխարհում, ինչպես նաև մեր մոտ, քանի որ մենք էլ փորձում ենք հետ չմնալ, հա, միջազգային տենդենցից, կան քաղցկեղի բուժման տարբեր մեթոդներ և դրանց էֆեկտիվությունը, ինչու՞ չէ, նաև ամեն տարի ավելի բարելավվում է։ Վիրահատական միջամտությունների պարագայում ինչ նոր մեթոդներ են կիրառվում մասնավորապես Աստղիկ բժշկական կենտրոնում, որպիսի հնարավորինս հետ վիրահատական շրջանը մեղմ անցնի։ Վերջին տարիներին ամբողջ աշխարհում, ինչպես նաև ռուսներին, բայց ոչ միայն ռուսների, հա, ընդհանրապես վիրաբուժության մեջ մեծ թափ է ստացել փակ վիրահատությունների, հա, տորակոսկոպիկ վիրահատությունների պրակտիկան, որը նաև կիրառվում է վերջին տարիներին մեր մոտ և ունենք բավականին լավ արդյունքներ։ Ինչու՞ն է առավելությունը փակ վիրահատությունների։ Նախ հետ վիրահատական կարճ շրջանն է, հիվանդի ավելի քիչ ավելի ինվազիվ։ Հա, հետ վիրահատական կարճ շրջանն է, ավելի շուտ վերականգնվելու վիրահատությունից հետո ավելի շուտ վերականգնվելն է հիվանդի և իր առօրյա առօրյային ավելի շուտ վերադառնալն է։ Բացի դրանից, նաև քանի որ ինքը ավելի պակաս ինվազիվ միջամտություն է, նաև որոշ դեպքերում հնարավոր է նաև կիրառել այն դեպքերում, երբ որ բաց վիրահատություն ուղղակի հնարավոր չէ կատարել։ Դոկտոր, խոսելով վիրահատությունների մասին, կարծում եմ դուք ևս շատ եք լսել ձեր շրջապատում պացիենտների կողմից, ինչու՞ չէ, որ առհասարակ քաղցկեղի դեպքում, երբ դանակը կպնում է, այն քաղցկեղը ավելի ագրեսիվանում։ Կուզենայի այս առումով ձեր պացիենտների, մեր հետևորդների համար այս առումով մի փոքր լուսավորեք, որ ինչքանով է դա իրականության համապատասխանում և արդյոք կարելի է այդ
այսպես ասած, տարածված տեսակետից կարճել և չդիմել վիրահատության։ Շնորհակալություն։ Իրականում կա նմանատիպ կարծիք, որ իբր թե, երբ որ մենք կպնում ենք քաղցկեղին ու ուռուցքին կամ ինչ-որ լույս է տեսնում, տենց մի ֆերը նույնիսկ կան, որ լույս է տեսնում, ինքը ավելի ակտիվանում է, ավելի հետո վատ է դառնում հիվանդի համար, բայց իրականում նման բան չկա։ Չի կարող որևիցե միջամտություն, որևիցե մեր գործողություն բերի իր աճի արագացման, որովհետև իր ինքը աճում է այն տեմպով, ինչ որ իր գենետիկ ինֆորմացիայի մեջ դրված է։ Ինչ է խոսում ձեր պրակտիկան, առավել շատ վիրահատությունների միջոցով է կարողանում ձերբազատվել այդ քաղցկեղ կոչվածից, թե քիմիոթերապիան էլ իր ազդեցությունը ունենում, այդ ձեր պրակտիկայից ելնելով ինչ պատկերում եք։ Վիրատական բուժումը համարվում է թոքի քաղցկեղի բուժման առավել արդյունավետ և վերջնական մեթոդը, սակայն պետք է հաշվի առնել, թե վիրատությունը ինչքանով է կիրառելի տվյալ պացիենտի համար, թե որպես հիվանդության զարգացման փուլի, թե պացիենտի ֆունկցիոնալ հնարավորությունների առումով։ Դոկտոր, մենք խոսեցինք հիվանդության զարգացման, տարածվածության, բուժման մեթոդների մասին, խոսենք նաև թե ինչպես է ախտորոշվում թոքի քաղցկեղը, ինչ հետազոտություններ է պահանջում թոքի քաղցկեղի ախտորոշումը։ Ներկայումս թոքի քաղցկեղի ախտորոշման համար հիմնականում ճառագայթային հետազոտությունները, օրինակի համար թոքերի ռենտգենոգրաֆիան, թոքի կրծքավանդակի ընդհանրապես կատե հետազոտությունը, որը այսօր առավել էֆեկտիվ նույնիսկ փոքր գոյացումների հայտնաբերման համար մեթոդն է։ Նաև արդեն հայտնաբերելուց հետո հետագա տարբերակման, տարբերակի ճախտորոշման, հյուսվածաբանական վերիֆիկացիայի հետ կապված կան տարբեր մեթոդներ, ինչպես ինվազիվ, այդպես էլ ոչ ինվազիվ, որը մեր առօրյա կյանքում ամենօրյա աշխատանքային գործնական ժամանակ իրարում ենք, օրինակի համար դա բրոնխոսկոպիաներն է, տարբեր տեսակի բիոպսիաներն է, ինչպես տեղային անզգացման պայմաններում։ Ամփոփելով մեր զրույցը, մենք ունենք ավանդական հարց մեր բժիշկներին, ինչու դիմել աստիճան բժշկական կենտրոն կոնկրետ թոքի քաղցկեղի բուժման լավագույն արդյունքը գրանցելու համար։ Շնորհակալություն։ Մի քանի տարի է մեր թիմը ամեն տարի կատալոգացում է իրեն, թե գիտելիքների առումով, թե տեխնիկական հագեցվածության առումով, և տիրապետում է ներկայումս աշխարհում կիրառվող շատ ու շատ ժամանակակից մեթոդների ախտորոշիչ և բուժական։ Ուզենայի առանձնացնել, որ մեր մոտ ներդրված են թորակոսկոպիկ վիրատությունների մեթոդը, որը արդեն աշխարհում ինքը լայն թափ է առել, նաև Հայաստանում էլ վերջին տարիներին մենք ահագին մեծ փորձ ենք կուտակել, գրեթե բոլոր վիրատությունները մեր մոտ կատարվում են, գերակշռող մասը վիրատությունների կատարվում է փակ եղանակով, այսինքն փոքր կտրվածների միջոցով։ Մենք տեսնում ենք մեր պացիենտների դեմքերը, իրանց նաև չարչարանքները հետ վիրատական, ու համատելի չի։ Դոկտոր, եւ վերջում ինչպես կարողանալ, այսպես ասած, շրջանցել թոքի քաղցկեղի հետ առերեսումը, արդյոք հնարավոր է առհասարակ։ Այո, իրականում թոքի քաղցկեղի հետ առերեսվելուն պետք է պատրաստենք բոլորս, որովհետեւ ոչ մի դեպքում ոչ մի երաշխիք չկա, որ տվյալ մարդու մոտ չի դիտվի թոքի քաղցկեղ կամ այլ ինչ-որ չարագույացում, բայց կան օրինակի համար կառավարելի ռիսկի գործոններ, որոնք բացառելու պարագայում մենք ամեն մեկս նվազեցնում ենք մեր մոտ առաջանալու հավանականությունը։ Խոսքը առաջի հերթին վերաբերում է ծխելուն, որովհետև, ինչպես ասացինք, ունի առանցքային դեր ծխախոտի ծուխը թոքի քաղցկեղի առաջացման պատճառների մեջ, և մեծամասամբ հիվանդների հենց մեծամասնությունը հենց ծխելն է բուն պատճառը, որ առաջանում է թոքի քաղցկեղ։
նաև ապրելակերպի որոշ փոփոխություններ, վնասակար նյութերի, հա, նաև այլ վնասակար սովորությունների հետ կապված, որը էլի նվազեցնում է թոքի քաղցկեղի առաջացման հավանականությունը, իսկ նույնիսկ եթե մարդու մոտ ախտորոշվել է թոքի ինչ-որ նորագոյացություն, հա, կամ նորագոյացություն թերապես, պետք չէ դա համարել վերջ կյանքի վերջ, հա, ճակատագիր, դա ուղղակի հիվանդություն է, որը ներկապահին ունի իր բուժումը, իր մոտեցումները, և շատ դեպքերում կարելի է ազատվել հիվանդությունից և ապրել իր ճիշտ ժամանակին դիմելու բժշկի։ Այո, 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 ճիշտ ժամանակին դիմելով բժշկի։ Դրա համար նաև մեր բնակչությանը, հա, ինչ խորհուրդ կտամ, որ ժամանակին դիմեն բժշկի, հա, չանտեսեն իրենց գանգատները, հատկապես եթե այդ գանգատները, հա, ունենում են տևական բնույթ, նույնիսկ եթե ինչ-որ չնչին, հա, թվում է, թե այդ պահին, հա, իրենց այդ գանգատը իրանից չի ներկայացնում ոչ մի վտանգ, ոչ մի ռիսկ, մեկը պետք է մասնագետը գնահատի, դա իրականում վտանգ կարող է պարունակել, թե չէ, այդպես մենք կպակասացնենք հետագա խնդիրներ, ավելի մեծ խնդիրներ ունենալու հավանականությունը։ Շնորհակալ եմ, դոկտոր։ Շնորհակալ։Բարի գալուստ Հայաստան, սա ճամփորդություն է դեպի նոր, գեղեցիկ ու ինքնավստահ ես։ Աստղիկ բժշկական կենտրոնն առաջարկում է կատալելագործել արտաքին տեսքը ռինոպլաստիկայի միջոցով ու համատեղել դա Հայաստանի գեղատեսիլ վայրերում հանգստի հետ։ Մեր նվիրված թիմը պլաստիկ գիրաբույժ Արքինե Զեյնալյանի գլխավորությամբ կազատի ձեր վարդույթներից կստանա ձեր երազած տեսքը, իսկ ձեզ կմնա միայն 14 օր վայելել հայկական հյուրընկալությունը։ Բացահայտեք գեղեցկության, մշակույթի և խնամքի երազանց համադրումը Աստղիկ բժշկական կենտրոնի հետ։ Աստղիկ բժշկական կենտրոն, առողջության պահպանման ձեր բանաձևը։